Հաղորդման գլխավոր հովանավորն է Asecose.am կայքը։ Բարև ձեզ։ Այսօր մեր հաղորդման հյուրն է ճանաչված, սիրված, տաղանդավոր դերասան Հրանտ Թոխատյանը։ Սկսենք մի հարցից, որը կարծում եմ շատերին կհետաքրքրի։ Պարոն Թոխատյան, Հրանտով որտեղ Հրանտ ջան, վերջերս իմ համար հայտնագործեցի, որ դուք ավարտել եք Բրյուսովի անվան ինստիտուտը, այսինքն դերասանական, մասնագիտական կրթություն չունեք։ Կինոդերասանների համար դա ընդունված բան է, շատ կինոդերասաններ կան, որ կրթություն չեն ստանում, թատերական, մասնագիտական, բայց մի մարդ դու համար, որը 41 տարի թատրոնում դերասան է աշխատել, դերասանական կրթություն չունենալը, դա արտառոց դեպք է, համաձայնվեք, որ ես երկրորդ դեպքը չեմ հիշում, ոնց պատահեց, որ որոշեցիք դերասան դառնալ, ինչքան գիտեմ դուք մանկավարժություն եք արել, ռուսաց լեզվի դասատու եք աշխատել։ 10 տարի դպրոցում դասավանդել եմ Մոշականում, բայց այդ ժամանակ արդեն թատրոնի շինարարությունը կար, կամերային թատրոնի, ու երևի թե պատճառներից մեկը նա էր, որ մենք չենք կարծում, որ դա կլինի թատրոն, որովհետև տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ ենք հավաքվել, ուզում ենք այդ ամեն ինչից ստեղծել որևէ լաբորատորիա, որտեղ ամեն մեկը իր առարկայով կամ իր մասնագիտությամբ զբաղվենք նաև գիտությամբ, բայց դե տարիներն էր, որը տենց հավաքվել իրար գլխի ինչ-որ բանով զբաղվել, լավ հիշում ես, տենց առանձնապես չէր թույլատրվում, ու քանի որ կար ԿՎՆ-ի հետ որևիցե կապ, անունը դրեցին թատրոն, ինքը այդպես էլ դարձավ թատրոն։ Կրթություն թատերական, համենայնդեպս ինստիտուտը չեմ ավարտել, բայց այն ժամանակ կարողենք, որ եթե պետք է բացվեր պետական թատրոն, խոսքը խորհրդային շրջանի ժամանակն է, ապա անպայման գոնե 80%-ը պետք է ունենային մասնագիտական կրթություն։ Մենք ունեինք ընդամենը 2%-ը, որը Միքայել Պողոսյանն էր եւ Եվգենիա Պատմամոգովան, որոնք որ ունեին կրթություն, այսինքն թատերական կրթություն։ Դրա համար մեզանից մի քանիսը ավարտեցին տարբեր թատրոնների ստուդիաները, ես կոնկրետ ավարտեցի Հայ ֆիլմ կինոստուդիայից դերասանի ստուդիան։ Այդպես որ գոնե ասենք Երնջակյանը ուներ, չէ՞ կրթություն։ Երնջակյանը էլ հետո ստացավ։ Երնջակյանը կիբերնետիկա էր մասնագիտությամբ ու լավ կիբերնետիկ դասավանդում էր Պոլիտեխնիկ ինստիտուտում, հետո ավարտեց, հեռակա չի կարելի ասել, բայց էքստերն, եթե դա այդպես անվանենք, թատերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետը, որովհետեւ կարողանա լինի թատրոնի գլխավոր ռեժիսոր եւ գեղարվեստական ղեկավար։ Այդպես բոլորս քիչ-քիչ, բայց իհարկե կրթությունը ավելի շատ ստացել եմ հենց թատրոնում։ Մենք ինքնակրթությամբ շատ ենք զբաղվում այն ժամանակ, ու Արանել Երնջակյան մշակում էր իր համակարգը տվյալ բեմի համար, տվյալ ներկայացումների համար, ասել որ դպրոց չունեմ սուտ կլինի, ունեմ լավ դպրոց, անցած հենց թատրոնում մեր իսկ խմբի հետ։ Դուք մի մարդ եք, անձնավորություն, անհատականություն, որին բացարձակապես բոլորը Հայաստանում ճանաչում են, առանց բացառության։ Ինչ բան է ճանաչումը, փառքը, տարբեր դերասաններից տարբեր բան եմ լսել, մեկը բողոքում է, մեկը դժգոհում է եւ այլն, նույնիսկ Ֆրունզիկ Մկրտչյանը ասում էր, որ նեղվում եմ մեկ-մեկ, որ տեղ չկա, որտեղ լինեմ, որ ինձ չճանաչեն, մի քիչ ազատ զգամ։ Դուք ձեզ փառասեր մարդ համարում եք կամ ձեր կարծիքով դա լավ բան է ճանաչումը, թե վատ, թե երբեմն լավ, երբեմն վատ։ Նախ եթե փառասիրության մասին խոսենք, փառասիրությունը արտանում է միայն թատրոնում, բեմի վրա, որովհետև ուզում ես ձգտես լավից լավին, անպայման, դա շատ կարևոր է։ Երկրորդը ճանաչված լինելը ի վերջո պետք է համաձայնվենք, որ մեր մասնագիտության դա շատ ուրույն մասն է, այսինքն եթե դու աշխատում ես բեմում կամ էկրանում, բնականաբար քեզ սկսում են ճանաչել, այսինքն դրանից փախուստ չկա։
ու ես չեմ էլ փորձում, որովհետև հա ինձ դուր է գալիս, որովհետև շփումս մարդկանց հետ ավելի շատ է, շատ հաճախակի հանդիպումներ, ու ոչ թե կազմակերպված հանդիպումներ, որոնց ես ինքս էլ եմ ձգտում, ուսանողների կամ բարձր դասանի աշակերտներ, այլ նաև ուղակի փողոցում, երբ մարդիկ մոտենում են, ես էլ եմ իմ գոլեգաներից լսել, որ հոգնել եմ, գալիս են, նկարում են, բան, ես ուրախանում եմ, որ նկարում են, ինչի՞ չէ։ Թող նկարում են, որովհետև դա էլ իրենց սիրո կամ իմ աշխատանքի գնահատականի չափանիշներից մեկն է։ Եթե մարդ ուզում է իր տանը, ասենք որտեղ որ ամեն մեկս էլ ալբոմներ ունենք, մեջը լինի հարազատները, բարեկամները, եթե մարդ իմ նկարներն է տանում այդտեղ տեղադրի, ես շատ ուրախ եմ դրա համար, ուրեմն մտնում եմ իմ հարազատների մեջ, իսկ իմ աշխատանքի հենց ամենամեծ գրավականն է, որ ես իմ հանդիսատեսի հետ լինեմ հարազատ, որտեղ մեր ներկայացումները երկխոսության պես մի բան են, դալիճի հետ խոսելու պես մի բան։ Դրա համար դրանից բան չեմ անում։ Իհարկե չեմ գտնում, որ այսօրվա օրը արել եմ ինչ որ կարող էի, որովհետև երևի Աստված տվել է, իսկ այդ տվածը պետք է անպայման փոխանցես, անպայման, որ էլի գա։ Դնում ես քո համար մի խնդիր, մի բարձրունք, որին հասնում ես, մի հատ օֆ ես անում ու տեսնում ես, որ դիմացը մյուսը կա, հələ դեռ պետք է ձգտել, այնքան անելիք կա։ Կարծում եմ դուք այն երջանիկ բացառություններից եք, ով Աստծո տվածը գոնե զգալիորեն հետ է տվել։ Ինչևէ, դուք 91 թվականին Չաղինյանի, Կարեն Ղազարյանի հետ ստեղծեցիք Շարմ հոլդինգը, Եվս մի քանի տղաներ Երմի Կավենի թմից, այո, ստեղծվեց Շարմը, որի ղեկավարներից մեկն է կառ այսօր։ Իդիշտե Շարմը բոլորին է հայտնի, ճանաչված անուն է, բայց կուզենք մանրամասն իմանայք, ինչ է կարել ես 40 տարի ընթացքում, ինչ չեք արել կամ ինչ պետք է անեք ապագայում։ Շարմը բավականին բարդ կառույց է իր էությամբ, որտեղ աշխատում են մոտ 80-ից 90 հոգի մարդ։ Երիտասարդներ, որոնցից ամեն մեկ ունի հնարավորություն զբաղվել իր մասնագիտությամբ, բնականաբար մասնագիտացված, ավելի շատ կապված համակարգիչների հետ, մոնտաժ, ռեժիսուրա, օպերատորային աշխատանք, գովազդի մասնագետներ, հեռուստաֆիլմերի մասնագետներ, սցենարիստներ, թատրոնի մասնագետներ։ Իսկ բիզնեսի մասում եք։ Մեզ համար այնց այդ ամեն ինչի մասին որ խոսում ենք, հենց կազմում է մեր բիզնեսը, որովհետև փորձեցինք, որպեսզի հիմա միգուցե մի քիչ կոպիտ հնչի, բայց դա այդպես է, ամբողջ աշխարհում այդպես, միայն մենք ենք չգիտես ինչու վախենում, որ թատրոնը կարող է լինել նաև բիզնես։ Կինոն կարող է լինել բիզնես, հեռուստահաղորդումը նույնպես կարող է լինել բիզնես։ Դա տվեց հնարավորություն, որպեսզի օրինակի համար ասեմ, այսօրվա իմ որևէ ներկայացում սպոնսոր հասկացողություն չունի։ Ես ինքս եմ իմ սպոնսորը Արմեն Համբարձումյանի հետ ենք միասին անում, մենք ինքներս ենք ֆինանսավորում մեր իսկ աշխատանքը, ինքներս էլ հետո փորձում ենք աշխատել եւ այլն եւ այլն։ Նույնը վերաբերում է կինոներին։ Շարմ ընկերությունը ունի գործընկերներ, որոնք որ ասենք բավականին արդեն լավ հարաբերություններ ունենալ մեր կազմակերպության հետ, փորձում են նաև իրենց գումարները դնել մեր իսկ պրոդուկցիայի մեջ, հետագայում ունենալով նույնպես բիզնես ակնկալիքներ։ Հրանտ, երկար տարիներ աշխատելով կամերային թատրոնում, կամերային թատրոնի երթվյալ հանդիսատեսների կողմից, իսկ այդպիսի կային, բավական ճանաչված եք, բայց գաղտնիք չէ, որ ձեզ համատարած ճանաչում բերեց մեր բակը ֆիլմը։ Ընդունեք թե չընդունեք, դա փաստ է։ Այդպես է։ Հա, փաստ է։ Ընդ որում այդ ֆիլմը շատ-շատերին ճանաչում բերեց, բայց այդ ֆիլմում առանցքայինը ձեր դերն էր, ով արտահայտում էր այդ ժամանակի խնդիրները, այդ ժամանակի ծնունդներ ու այդ ժամանակի կերպարներ։ Դու քանի որ ինքդ հաճախ անդրադարձել ես այդ թվերի Երևանին ու քաղաքդ էլ գիտես իր օղն ու ծուծով, այ մեր բակը այդ ժամանակ ծնվեց, որտեղ ինքը անհրաժեշտ էր։ Հաճախ մենք ինքներս իրան անգամ ֆիլմ էլ չենք անվանում, որովհետև ինքը ասել ֆիլմ իր համար մի քիչ շատ է, ասել ուղղակի ասենք հեռուստա տեսահոլովակ շատ քիչ է։ Իմիջիայլոց այդ ձեր ասած կավեենի նյութերի շատերն է մեռնելու էին գնան, եթե չլինեին այդ ֆիլմերը, այստեղ անբարվեցին ու
ոնց որ ասած հավերժացան այդ շատ մտքեր։ Մեր բակը վերադարձրեց իմ քաղաքի իր ժպիտը, որը որ սկսել էր Երևանում պակասել։ Այդ գորշության մեջ պետք էր մի քանի հատ այսպես գունեղ վրձնի հարված, որոնցից մեկը դարձավ նաև մեր բակը, ու իհարկե կամերային թատրոնը իմ ամենահոգեարազատ վայրն է, մինչև այսօր էս քաղաքում, չաշխատելով արդեն երկար տարիներ կամերայինում, բայց դա իմ տունն է, հայրական տունը, ընդեղից է սկիզբ առել։ Կամերային թատրոնի այն երթվալ հանդիսատեսի մեծ մասը այսօր ցավոք սրտի բացակայում է հանրապետությունից ու ինչ էլ որ լիներ թատրոնը ի վերջո 150 տեղանոց է։ Հանդիսատեսը միշտ լեփլեցուն էր դալիճման, բայց հեռուստատեսությունը եւ էկրանը տալիս ավելի մեծ հնարավորություն ու դրա համար երևի թե մեր բակը իսկապես բերեց, բայց տեսի տարբերություն, որ մենք հիմա զրուցում ենք հաճախ, երբ որ զրույցը որևէ երիտասարդ, ասենք թղթակցի հետ, երբ որ խոսքը սկսվում է մեր բակից, ես ասում եմ ստոպ, ուրեմն դու լավ չես պատրաստվում մեր հանդիպանը, որտեվ մինչ այդ ախր ես 20 տարվա կենսագրություն եմ ունեցել, դա չի կարելի։ Իմիջիալոց ես մեր բակին անդրադարձա հատուկ նպատակով, սովորաբար այդպիսի ստացված դերերից հետո շատ դերասանների համար այդ դերերը դառնում են տրաֆարետային ու դերասանը սկսում է ինքն իրեն կրկնել այդ դերի ֆորմայով։ Շատ ծանոթ օրինակներ կան, չեմ ուզում նշել, բայց դուք փաստորեն կերպարանափոխվեցիք եւ ես ասեմ նույն թվին, եթե չեմ սխալվում, Խաթաբալադայում սատանային կերպարանավորեցիք, որը բացարձակ ուրիշ կերպար էր։ Ընդհանրապես կերպարանափոխվելու այդ հատկությունը բնատուր շնորհք է դերասանի մոտ, թե մտածողության արդյունք է։ Առաջերտի մտածողությունն է, որովհետև ամեն քո դերին մոտենում ես յուրովի, ամեն մեկ ունի իր տեղը ու փորձում ես տվյալ դեպքում ներկայացնել այն կերպարը, որը որ քեզ վստահված է, ու փորձես քեզ դնել այդ կերպարից, այսինքն ինչպես կվարվեր հրանտը, ասենք մեր բակի հրանտի կերպարի մեջ, կամ եթե Խաթաբալադայում վերցնենք սատանայի կերպարներ, հետո միակուլպան դա մոտավորապես 11 կերպարներ էին, դժվար է, բայց միևնույն ժամանակ շատ հետաքրքիր։ Ասեմ, որ մեր բակի հրանտին ես այնց հաճախ եմ կարոտում։ Լուրջ շատ եմ կարոտում, որովհետև ես կուզեի, որպեսզի ինքը այդպես չանցներ, ու ես վստահ եմ, որ կգա մի օր, երբ այդ կերպարին ինչ-որ միտեղ անպայման կվերադարձեն։ Ես չգիտեմ ֆիլմի տեսքով բեմի վրա, բայց այդ կերպարը չեմ ուզենա հենց այնպես անցնի։ Մանավանդ որ այդ պլաշը մինչև ինձ մոտ է, տանը կախված է, հա, այդ արդեն դարել է ընտանեկան ռելիկվիաներից մեկը եւ իհարկե գլխարկը հրանտ իրանք կան։ Դուք փաստորեն գնահատված դերասան եք, ոչ միայն ժողովրդի կողմից, այլև պետության կողմից, ունեք կոչում, ունեք մեդալներ, մրցանակներ, այն ինչ որ պահանջվում է, երևի դրանք հաճելի բաներ են դերասանի համար, ոչ ամենակարևոր, բայց երևի հաճելի են ամեն դեպքում, որովհետև չգնահատված լինել է ինչ որ մարդու մոտ սրտնեղություն է առաջացնում եւ այլն, բայց այսքանով հանդերձ ես ուզում եմ իմանալ Հրանտ Թոխատյանի համար իր ամենասիրելի դերը ո՞րն է։ Եթե սկսեմ մեդալներից, գնահատականը միշտ լավ է, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր դերասանի համար ամենամեծ գնահատականը դա լեփ-լեփություն դահլիճն է։ Կլինի դա թատրոնի դահլիճ, թե կինոյի դահլիճ, բայց լինի լեփ-լեցուն, դա շատ կարևոր է։ Դա ամենամեծ գնահատականն է, որտեղ կարող ես լինես 1000 անգամ ժողովրդական արտիստ, դուրս գաս բեմ ու տեսնես կիսադատարկ դահլիճ։ Ուրեմն նշանակում է, որ գնահատականդ ինչ որտեղ մի քիչ շինծու է կամ այն չես անում, ինչ որ քեզանից սպասում են։ Ինձ համար այդ եղած մրցանակները առանձնապես չունեմ, որովհետև պետական համակարգում չեմ աշխատում, մեդալներ ունեմ, այո, ունեմ ժողովրդական արտիստի կոչում, ինչի համար շնորհակալ եմ, վաստակավորից ես հրաժարվել եմ ժամանակին, այո, իսկ ինձ համար ամենաթանկ 3 մեդալները, որ ունեմ, իսկապես շատ ինձ համար թանկ են, դա Պաշտպանության նախարարության կողմից տրված 2 մեդալներն են Վազգեն Սարգսյան եւ Հովհաննես Բաղրամյան, որի համար իսկապես շատ շնորհակալ եմ, որովհետեւ դա կապներ բանակի հետ։
Ամիջապես հանդիպումներ, մեր տղաների հետ սահմանում, սահմանից դուրս, նշանակություն դա լինում է անընդհատ։ Ես լավ ընկերություն եմ անում բանակի ու մեր զինվորական կազմի հետ։ Եվ այս անցած տարվա վերջին, դեկտեմբերի վերջին ստացա Լեռնային Ղարաբաղի նախագահի կողմից երախտագիտության մեդալ։ Երևի թե ամենաթանկ մեդալն է ինձ համար, որովհետև չգիտեմ ամեն մեկին երևի բախ չի վիճակում ստանալ երախտագիտության ու դա երկար տարվա իմ կապն է Լեռնային Ղարաբաղի հետ։ Ես սիրում եմ այդ երկիրը։ Իմ երկիրը ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ ինձ համար είναι ուրույն տեղը, որտեղ որ նաև շարունակվում է իմ աշխատանքն ու գործունեությունը։ Հրան, շնորհակալություն քո պատասխանների համար, ամեն դեպքում մի հարցից չպատասխանեցիր։ Չնայած կարող եք դրա պատասխանը չունենալ։ Ձեր լավագույն ամենասիրված դերը։ Հա, Արմեն ջան, այնպես դժվար է, ես Դժվար է։ Հա, իրանք երեխաների պես են։ Կամ դերեր կան, որոնք եղբոր պես են։ Դերեր կան, որոնք իմ ընկերներն են։ Ու այդ դերերը իրարից բաժանելու ասելով այս սա շատ դժվար է, որը միգուցե նրա համար, որ ես դասական ներկայացումներ չունեմ։ Մեր ներկայացումները ժամանակին կամերային թատրոնում հեղինակությամբ Արա Երնջակյանինն էին, մոտ 99%-ը։ Նույնն էլ որից հետո արդեն որ վերականգնեցինք էլի թատրոնով զբաղվել Արմենը եւ ես, արդեն Վահրամն էր Սահակյան հեղինակը։ Ու ներկայացումները մեր մտքերից էին ծնվում։ Վահրամի հետ միասին մտքերը արտահայտվում էին, Վահրամը գրի էր առնում ու դառնում էր դա պիես։ Դա համար իրանք այնքան մոտ են, որ ես հիմա առանց որևէ կոկետության լուրջ չեմ կարող ասել։ Ասեն ինձ հաճախ ասում են, որ ներկայացումն ես շատ սիրում։ Բոլորն են շատ սիրում եմ։ Կամերայինի ամբողջ իմ խաղացանկը, Խաթաբալադան ինձ համար իր շատ կարևոր տեղ ունի իմ կյանքում, Մեակուլպան իր շատ կարևոր տեղ ունի իմ կյանքում, Ժանգոտ Բանալին իր տեղը ունի։ Հիմա շատ կարևոր գործ ենք անում էլի Արմեն հետ Համբարձումյան, էլի Վահրամի հետ Սահակյան, Արտուրի հետ էլի Սահակյան։ Դա Մեակուլպայի շարունակությունն է, որովհետև եկել է ժամանակը։ Մեր մոտ երբեք ներկայացումը չի ծնվում, որ պետք է անել, այլ ինքը իրանով է ծնվում։ Գալիս է երեխան պետք է լինի, հա, այսօր Մեակուլպա 2-ի շատ կարևոր ժամանակ կա։ Այն ինչ որ կատարվում է իմ հայրենիքում, այն ինչ որ կատարվում է իմ քաղաքում, այդ ամեն ինչ պետք է արտացոլվի բեմում ու դրա լավագույն տարբերակը մենք կտանք Մեակուլպայի շարունակության մեջ։ Ինչն է կամ որն է Հրանտ Թոխատյանի համար այս կյանքում բացարձակ արժեք հանդիսանում։ Եթե իրան պատկերացնենք այս sense կլոր ոնց որ երկրագունդն է, իմ երեխաներն են, թորնիկս, պապիկ եմ դարձել արդեն 40 օր, իմ կինը, իմ ընտանիքը, իմ ընկերները, իմ աշխատանքը, իմ թատրոնը, ու ամենակարևորը իմ քաղաքը, իմ երկիրը։ Ես գժիպես սիրում եմ Երևանը։ Տա Աստված, որպեսզի մի օր իմ քաղաքը ինձ ասի, գիտես տղա ջան, ես էլ քեզ եմ սիրում։ Դա կլինի իմ համար ամենամեծ երջանկությունը։ Ուզում եմ, որ Երևանս լինի լավը։ Երկու տարբերակ կա Արմեն ջան։ Կա մարդ, որ ասում է շատ եմ ուզում, ինքը անկեղծ ուզում է, բայց ոչ մի բան դրա համար չի անում։ Մատը մատին չի խփում։ Քեզ եմ հանգիստ ասում, որովհետև դու այն մարդկանցից ես, որը բացի ցանկանալուց, այ ուզում եմ ես էլ այդպեսին լինեմ։ Հենց քո պես Շեկոյան Արմենի պես Երևանցի Շեկոյան Արմենը, որը որ ամեն ինչ հենց այնպես ցանկություն չլինի, հենց այնպես փողոցում չեմ ուզում դուրս գամ ճղճղամ։ Կարող է չստացվի, կարող է հրետոր չեմ։ Ես ունեմ բեմ։ Իմ բեմից ես ասեմ բոլոր այն մտքերը, ինչ որ ես մտածում եմ այսօրվա մասին, իմ երկրի, իմ քաղաքի, իմ ժողովրդի ու որպեսզի ինքը օր առաջ լինի ավելի լավ, այն որը որ երազում ենք։ Եթե դա չլիներ, չէ այսօր օր առաջ կփորձեր երեխեքիդ ուղարկել ասել գնան պրծնեն եմի ես մեծ եմ ստեղ յոլայում, չէ, իմ երեխեքը պետք է ապրեն իրենց քաղաքում։ Ստեղ են կրթություն ստանում, ստեղ պետք է աշխատեն, ստեղ իրանց երեխաները ծնվեն, այնա թորնիկս ծնվեց եւս մի երևանցի, տենց էլ պետք է մեծացնեմ։ Կուզենա վաղը այսօր աշխարհ տեսնի, ես դեմ չեմ, ես ինքս եմ շատ ցանկանում ու շատ եմ պտտվում, բայց մեկը հանգրվանս էստեղ է։ Գաս քո քաղաք ինչ որ մի բան անես, այդ է իմ
ամենամեծ ցանկությունը։ Դա ինձ համար ամենակարևոր բանն է այս աշխարհում։ Շատ շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի Իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ։ Հաղորդման գլխավոր հովանավորն է ASECOSE.am կայքը։